Բարի օր, հարգելի գործընկերներ, արվեստասերներ եւ մշակութային ոլորտի ներկայացուցիչներ։ Այսօր Հայաստանի նկարիչների միությունում տեղի կունենա մեդիա կենտրոնի եւ մշակույթների երկխոսություն հիմնադրամի համատեղ կազմակերպած մամլոասուլիսը նվիրված գոյության զարմանքը խորագիրը կրող էստոնական ժամանակակից գեղարվեստական տպագրության լայնածավալ ցուցահանդեսին։ Ես ներկայացնեմ մեր բանախոսներին, ովքեր այսօր հյուրընկալել են մեր ցուցահանդեսի բացմանը եւ մամլոասուլիսին. Էստոնիայի դեսպան Պրիտ Տուրք, մշակույթների երկխոսություն հիմնադրամի նախագահ Սոնա Հարությունյան, Էստոնիայի գրաֆիկների ասոցիացիայի նախագահ Ինգա Հեամեկի, էստոնացի արվեստագետ Տարվի Լաաման եւ Էստոնիայի ազգային գրադարանի ցուցահանդեսային բաժնի վարիչ Ավե Թյոլտ։ Շատ լավ, եւ ներկայացնեմ մեր թարգմանչին Զարուհի Կարապետյան, անգլերենից հայերեն համաժամանակյա թարգմանությունը կապահովի։ Խնդրեմ մեր հյուրերի համար որոշակի, հա, այն ինչ որ ներկայացրեցի, ներկայացնեմ։ Dear audience, today we have a guest from Estonia. They are graphic designers, graphic painters. Our guests are ambassador of Estonia in Armenia, the graphic painter Inga Hiamegi, Darwin Laman, and Ave Topt. Շնորհակալություն։ Այսպիսով անցնելով մեր մամլոասուլիսին, ես կխնդրեմ հարգելի Սոնա, նախ եւ առաջ դուք մի փոքր ներկայացնեք այս նախագծի մասին, որ նախաձեռնել է մշակույթների երկխոսություն հիմնադրամը եւ ցուցահանդեսին ինչ նկարներ, ինչ աշխատանքներ են ներկայացվելու, ինչ նկարիչների գործեր են։ Խնդրեմ։ Please introduce to us, dear Sona Harutyunyan, what works are here exhibited in this exhibition and who are the authors of these works? Zarajan, yes, karch khosem vorpesi heto duk paragraf hatkatsak khosem. Yes, miatsretsi. Khantra. Shnorakalutyun, Lilijan, bari or. Ինձ շատ հաճելի է այսօր այստեղ գտնվել եւ հայտնել բոլորիդ այն մասին, որ այս համագործակցությունը մեկնարկել է դեռևս 2013 թվականին, երբ մեր հիմնադրամը, մշակույթների երկխոսություն հիմնադրամը, տալին գործուղեց 4 հայ նկարիչների, եւ որոնք այնտեղ էին ճանաչողական այցով, եւ այդ ճանաչողական այցի շրջանակներում հայ արվեստագետները ծանոթացան Տիկին Հեամեգիի հետ եւ իր օգնությամբ հնարավոր դարձավ նաեւ իրենց հաջորդ այցը։ Good morning, dear audience, dear guests. I want to thank all that you are here. This cooperation has started since 2013 when our four painters went to Estonia. There they met Inga Hiamegi and invited her here in this year. Եվ հաջորդ այցը տեղի ունեցավ 2014 թվականին, երբ 3 հայ նկարիչ՝ Տիգրան Սահակյանը, Արման Վահանյանը եւ Տիգրան Կիրակոսյանը մեկնեցին Տալին եւ 2 ամիս շարունակ աշխատեցին Տալինի գեղարվեստական տպագրության արվեստանոցներում։ The next visit has been last year in 2014 when four of our paintists, Arman Vahanyan, Tigran Kirakosyan, Tigran Sahakyan, went to Tallinn to participate, to visit there and have an exhibition. And they have an opportunity during 2 months to work in printmaking arts centers there. Եվ այդ աշխատանքի արդյունքում 2014 թվականի մայիսին Էստոնիայի ազգային գրադարանում Տիկին Թոլպտի սիրալիր եւ հոժարական համաձայնության արդյունքում Էստոնիայի ազգային գրադարանում բացվեց հայ նկարիչների լայնածավալ ցուցահանդեսը, որտեղ ներկայացվեցին ավելի քան 30 աշխատանք։ Due to this cooperation and visit and due to Ave Kjolpt, our four painters has an opportunity to exhibit their works in National Gallery in Estonia.
Եվ ի պատասխան այդ համագործակցության այսօր այստեղ հյուրընկալում ենք մեր հյուրերին Էստոնիայից, որոնք իրենց հետ բերել են իրապես լայնածավալ ցուցահանդես. And in return to this cooperation, now Estonian painters came here and bring a big exhibition here. Ինչու եմ ասում մեծ ցուցահանդես, որովհետև այստեղ այս սրահում ներկայացված են 34 արվեստագետ եւ 125 աշխատանք, եւ այս բոլոր աշխատանքները պատկանում են գեղարվեստական տպագրության ոլորտին. Here are presented 125 works and artists are 34 artists are presented here. Եվ սիրով ցանկանում եմ խոսքս փոխանցել պարոն Դեսպանին։ Հալեմ, հարգելի Սոնա, այսպիսով ես հարցս ուղում եմ պարոն Դեսպանին, կխնդրեմ, հա, թարգմանեք ըստ Դեսպանի կարծիքով, որքանով է անհրաժեշտ եւ ինչ կարեւորություն ունի այսօր Հայաստանի եւ Էստոնիայի միջև մշակութային երկխոսությունը, եւ այս ցուցահանդեսը ինչ ներդրում կարող է ունենալ այդ առումով, որպիսի մշակութային կապ ստեղծվի եւ ամրապնդվի Էստոնիա եւ Հայաստանի միջև. Respectable ambassador, what role can play this exhibition between Estonian and Armenian relationship? Good up. Is it working? Yes. Good afternoon, everyone. It's a pleasure and honor for me to be here. Բարի առավոտ բոլորին. Ինձ համար շատ մեծ պատիվ է գտնվել այսօր այստեղ. And right away to answer to this question, it's a very important day in terms of our relations as well, because this kind of and this level of Estonian graphics or exhibition here, it's quite rare, and it's not many countries where we Estonian art has been expressed in such a way. Եվ պատասխանելով հարցին, ուզում եմ ասել, որ այսօրը մեզ համար շատ կարևոր է, քանի որ Էստոնիայի գրաֆիկ նկարիչները ոչ բոլոր երկրների հետ են համագործակցում, եւ մեզ համար մեծ պատիվ է գտնվել այստեղ եւ զարգացնելու Հայաստան-Էստոնիա հարաբերությունները. We have two countries and two nations have very warm and good relations, but to our distance, geographical distance, it's difficult to have this people-to-people contacts, and also to have artists visiting with each other, and that's another reason why this exhibition is extremely valuable. Եվ հայերը եւ էստոնացիները շատ ջերմ ժողովուրդ են նման դրա which has already lasted a few years has resulted in such a great exhibition. Ուզում եմ շնորհակալություն հայտնել եւ էստոնական եւ հայկական կողմին, այն բոլոր կազմակերպիչներին, ովքեր կարողացան ստեղծել այս համագործակցությունը, որը ունի ընդամենը մի քանի տարվա պատմություն, բայց արդեն շատ մեծ դեր է խաղում հայ-էստոնական հարաբերություններում. And Sonas and Inga's personal commitment that contributions should be valued, I think. Սոնայի եւ Ինգայի մասնակցությունը այս ցուցադրությանը մեծ արժեք ունի. And of course from embassy side we hope that this will be not the last engagement between Armenia and Estonia in terms of culture and art, so we hope maybe next step would be some this exceptional Armenian art going to Tallinn again or Tartu. Եվ դեսպանության կողմից ուզում եմ նշել, որ հուսով ենք, որ սա վերջին համագործակցությունը չի լինի Հայաստանի եւ Էստոնիայի միջև մշակույթի եւ արվեստի ոլորտում, եւ հաջորդ անգամ մենք հայերին կհանդիպենք արդեն Թալինում։ Շատ լավ, շատ շնորհակալ եմ պարոն դեսպան ջերմ խոսքերի համար. Thank you very much for your words. Այսպիսով հարցս ուղղելով Ինգա Հեամեկին, խնդրում եմ ներկայացնեք, թե ինչու որոշվեց հենց գոյության զարմանքը խորագիրը ընտրել ցուցահանդեսի համար, եւ մի փոքր կխնդրեի, որպեսզի նա ներկայացնի բովանդակության եւ ասելիքի մասին նկարների։ Respectable Inga Hiamegi, can you introduce us why you decided to call this exhibition The Surprised Eye, and can you introduce to us the content? What do you want to say by these works?
This is. Можно я попробую на русском, потому что это как бы язык моего детства, да? И тогда не надо перевести. Почему мы назвали это? Выставку, да, спасибо. Выставку, так. Это была идея Вапу Турлов, потому что она наш искусствовед, и мы с ней уже как бы долго сотрудничаем и работаем, и я попросила ей что-то красивое написать, какую-то красивую идею для нашей большой выставки. И она предложила такую идею, что для нее как бы, если художник просыпается утром, тогда как бы это утро для него целый новый мир. Это как бы вчерашнего не было, и он может... У него способность есть удивиться на этот новый день. И вот эта идея, как бы художник способен удивиться каждый новый день, и потому у него рождаются эти мысли, эти идеи, и которые претворяются в работу. Ну да, в графике это претворение в работу, это немножко... комплексно. Там надо идея на бумаге, мысль, бумага, тогда материал или пластинка металлическая или литографная, литографный камень или фотография, фотошоп или все, что сегодня возможно. Так что это не идет очень быстро на эту ткань, это идет через всякие трубы и так далее. Но это была идея. И наши художники, как бы, я думаю, что все художники идут в эту концепцию, что для каждого художника есть каждый новый день, новая идея и... Я не знаю, новая работа. Այսպիսով անցնելով հաջորդ մեր բանախոսին Տարվի Լաման, էստոնացի արվեստագետ, ես կխնդրեմ, որպեսզի Տարվի Լաման ներկայացնի իր գնահատականը, թե որքանով է Էստոնիայում զարգացած ժամանակակից գրաֆիկան, և զուգահեռներ տանելով Հայաստանի հետ, ինչ դիտարկումներ ունի, որքանով է զարգացած Հայաստանում, և կխնդրեմ նաև ներկայացնի իր վարպետության դասի մասին, որ պատրաստվում է անցկացնել Հայաստանում, ցուցահանդեսի շրջանակում, հա, հանդրա։ Dear Tarvin Lama, can you introduce to us, please, how is developed modern graphic art in Estonia, and can you compare it with Armenian graphic modern art? And please introduce to us about your workshop. Возможно, я говорю по-английскому, потому что я по-русски не понимаю так хорошо. So I think that... What is modern art? Actually, I don't know. The modern art is something what is taking from old and making it new today's world. So I think this is modern graphic art. Այսպիսով իմ կարծիքով ժամանակակից գրաֆիկական արվեստը այն է, երբ վերցնում ենք հինը և այն նորացնում ենք, հենց դա է գրաֆիկական արվեստը. And I think I'm not like an art historian, so I don't know nothing about how to explain art. I know how to explain my art, but I can't say anything about other people's art. I like it or not. Ես արվեստի պատմաբան չեմ, եւ այսպեսով չեմ կարող ներկայացնել ժամանակակից արվեստի պատմությունը, չեմ կարող ներկայացնել ուրիշ արվեստագետների պատմությունը, բայց կարող եմ ներկայացնել իմ աշխատանքները. And about workshop, my major thing
in graphic workshop is woodcut, so everybody are welcome, and so if you don't afraid a knife and then paint, then you are welcome to do something. Ին վարպետության դասի ընթացքում ես ներկայացնելու եմ փայտի կտրվածքով արված ստեղծագործությունները եւ այսպիսով եթե դուք չեք վախենում դանակներից եւ նկարներից բոլորը հրավիրված եք. So don't be afraid, the wood cut is not so hard thing, it's very easy. Example, in Japan people, even in kindergarten people are making wood cut. So it's very simple actually. Մի վախեցեք փայտի կտրված գազվածից, քանի որ այն շատ հեշտ է եւ նույնիսկ Ճապոնիայում մանկապարտեզի երեխաները դրանով զբաղվում են։ Thank you. Շնորհակալություն։ Շնորհակալ եմ շատ, բայց այնուամենայնիվ կխնդրեի, եթե կարող է հավելել Էստոնիայում շատ կան նկարիչներ, ովքեր զբաղվում են ժամանակակից գեղարվեստական տպագրությամբ, այդ ոլորտում զարգացած, հա, ոչ որ նկարիչներ շատ կան, թե ոչ։ Are there many people who does such graphic painting in Estonia? No. No, it's not so common because everybody think it's so hard. So it isn't hard. It's so simple. But everybody think it's so hard. I have to carve inside the wood, and so I think that's why it's not so popular. And today's world, people like to do computer graphics more than traditional graphics. That's why I think. Բոլորը մտածում են, որ դա շատ դժվար աշխատանք է, շատ դժվար արվեստ է, բայց իրականում այն շատ հեշտ է, եւ այդպես մտածելու պատճառով որ Էստոնիայում այդպիսի մարդիկ շատ քիչ են, բոլորը նախընտրում են համակարգչային գրաֆիկայով զբաղվել՝ ի տարբերություն ավանդական գրաֆիկային։ Լավ, շատ շնորհակալ եմ պատասխանների համար։ Ես տեղեկացնեմ, քանի որ ցուցահանդեսին ներկայացված են ոչ միայն նկարներ, հա, նկարիչների աշխատանքներ, այլև կան գրքեր, որոնք զարդարված են ժամանակակից գեղարվեստական տպագրությամբ, հա, դիզայնով։ Ես կխնդրեմ, որպեսզի Ավե Թյոբթը ներկայացնի մի փոքր այդ գրքերի մասին, ինչ գրքեր են ընտրված եւ ներկայացված Հայաստանում։ Can you tell us about the works, dear Ave, which are presented here in this exhibition? Yes. Good afternoon to everybody. I'm very honored to be here and represent the National Library of Estonia. Here you can see 25 most beautiful Estonian books and 5 most beautiful Estonian children books last year, which have won the competition. The exhibition is exponated every year, and there were last year's 200 entries, and these books won and are represented here, and I'm very glad that this exhibition could be the part of this big graphic exhibition here. Բարի բոլորին, ինձ համար մեծ պատիվ է գտնվել Հայաստանում, այստեղ ներկայացված են, ցուցադրությանը ներկայացված են 25 լավագույն գրաֆիկական դիզայնով գրքերը եւ 5 մանկական լավագույն գրաֆիկական դիզայներով գրքերը։ Նման մրցույթ անցկացվում է ամեն տարի Էստոնիայում եւ այստեղ այս տարի ցուցադրությանը ներկայացված են այն գրքերը, որոնք հաղթել են անցած տարի մրցույթում։ Եվ անցած տարի մրցույթում ներկայացված էին 200 գրքեր, որոնք կարող եք տեսնել այստեղ ցուցադրությանը։ Շատ լավ, շատ շնորհակալ եմ։ Եթե լրագրողներն ունեն հարցեր, խնդրեմ, կարող եք ուղղել ձեր հարցերը մեր բանախոսներին։ Եթե ոչ, ես մեկ հարց ունեմ մեր բանախոսներին, կխնդրեմ ներկայացնեն, թե ցուցահանդեսը, Սոնա, երևի թե դուք պատասխանեք, քանի օր է տևելու ցուցահանդեսը Երևանում։ Արդյոք այն ներկայացվելու է նաև մարզերում, թե ոչ, եւ բաց է լինելու մուտքը ազատ է բոլոր քաղաքացիների համար, թե այնուամենայնիվ սահմանափակումներ կան, խնդրեմ։ A respectable Sona Harisinian, tell us how last will it long this exhibition, and will this exhibition exhibited in regions of Armenia? Սիրով շնորհակալություն հարցի համար նաև։ Ուրեմն սիրով պետք է ասեմ, որ մեզ հաջողվեց այստեղ ցուցահանդեսը Հայաստանում
ներկայացնել գրեթե մեկ ամիս, այսինքն այսօր բացումն է ամսի 26-ին հունիսի բացումն է ցուցահանդեսի, եւ դուք հնարավորություն եք ունենալու այցելել այս ցուցահանդեսը մինչեւ հուլիսի 20-ը։ Մուտքը բնականաբար ազատ է բոլորի համար, եւ կարծում եմ, որ այս ցուցահանդեսը այնպիսին է, որ առաջի անգամ այցելելով հնարավոր չի սահմանափակվել, եւ պետք է օգտագործել այդ ժամանակը, որ մինչեւ ամսի 20-ը հուլիսի տևելու է ցուցահանդեսը։ I would like to say that we succeeded. We will have this exhibition for 1 month. You can come here till the 20th of July. The entrance is free. Everybody can come, and I think that one visit is not enough to understand all these paintings and books. Եվ ես ուրախ եմ նաև ասելու այն մասին, որ տիկին Հեամեգին հուլիս ամսին կրկին ժամանելու է Հայաստան, եւ մենք հնարավորություն կունենանք ցուցահանդեսի փակման օրերի ընթացքում, այսինքն վերջի 5 օրվա ընթացքում. I'm happy to say that dear Inga Hayamegi will come again to Armenia in July, and we will have an opportunity during the closing ceremony. Վերջին 5 օրվա ընթացքում եւս հանդիպում կկազմակերպել Inga Hayamegi-ի հետ. During the last 5 days, we will have a meeting with Inga Hayamegi. Եվ արվեստասեր հայ հասարակությունը հնարավորություն կունենա մինչև ցուցահանդեսի փակմանը առկա բոլոր հարցերին, որոնք որ հուսով եմ կծակեն այդ այցելությունների ընթացքում, ցուցահանդեսի արդեն իսկ փակման օրերին ուղղել բոլոր հարցերը, որոնք կապված են էստոնական ժամանակակից տպագրության հետ, ուղել տիկին Հեամեգին։ Unfortunately, Armenian art lovers, if they would have questions, they can ask these questions to Inga Hayamegi, and she will answer to these questions during the last days of this exhibition. Եվ նաև, եթե թույլ կտաք, պարզապես ուզում եմ ասել այն մասին, որ այս ցուցահանդեսի շրջանակներում հրատարակվել է նաև երալեզու պատկերագիրք, որտեղ որ զետեղված է արդեն իսկ տիկին Հեամեգին նշեց էստոնացի արվեստաբան Վապու Թուրլովի արվեստաբանական հոդվածը, ինչպես ասացի, հայերեն, էստոներեն եւ անգլերեն է պատկերագիրքը, եւ այստեղ զետեղված են յուրաքանչյուր արվեստագետից մեկական աշխատանք, եւ այս պատկերագրքի համար, ինչպես նաև առհասարակ ցուցահանդեսի կազմակերպման համար, ցանկանում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել Հայաստանում Էստոնիայի դեսպան պարոն Տուրկին։ I want to introduce to you the book, The Catalog, which we have published for this exhibition. Here are presented one work from each artist, and there is an article about art by Vapu Turlo, and I want to thanks to the ambassador of Estonia in Armenia. Great thanks to him for organizing this exhibition. Շատ լավ, շնորհակալ եմ, եւ կխնդրեի նշեք նաեւ, թե երբ է անցկացվելու վարպետության դասը Տարվի Լաոմանի, հա, գլխավորությամբ, այսպես ասած, որպեսզի ցանկացողները կարողանան մասնակցել։ Երբ եւ որ ժամին, ավելի հստակ որ իմանան։ Շատ լավ։ Please tell us when will be the workshop by Tarvin Lama. Աշխատանքային հանդիպումը արվեստագետ Տարվի Լամանի հետ տեղի է ունենալու վաղը, ամսի 27-ին, հունիսի 27-ին, ժամը 1-ին, այստեղ Նկարիչների միությունում, այս սրահում։ Սիրով հրավիրում ենք բոլորիդ, եւ ինչպես արդեն ինքները տեսակ, արվեստագետը շատ հետաքրքիր մարդ է, եւ կարծում եմ, բացի վարպետության դասից, կարող եք նաեւ այլ հարցեր ուղղել կապված իր փորձառության հետ, որովհետեւ երբ իր կենսագրությունը կարդում եք, տեսնում եք, որ գրեթե կարելի է ասել առանց չափազանցնելու, երկրագնդի վրա չկա որևէ երկիր, որտեղ որ ինքը անցկացրած չլինի այդպիսի վարպետության դաս։
The workshop will be tomorrow at 1 o'clock. Everybody can come. As you see, Tarvin Laman is a very interesting person and good person, and you can ask him questions. What questions do you want? And when you read his biography, you can see that there is no country, mostly, that he has never been. And you can ask him questions about his experience. Շատ շնորհակալ եմ, հարգելի բանախոսներ, Մամլո Ասուլիսին ձեր ներկայությունը ապահովելու համար, այսպիսով մենք անցնենք արդեն ցուցահանդեսի բացմանը, որտեղ, ինչպես նշեցին մեր բանախոսները, կներկայացվի էստոնական ժամանակակից գեղարվեստական տպագրության ոլորտը ներկայացնող 34 արվեստագետի 125 աշխատանք. Thank you very much, dear guests, for being present here. Now let's pass to the opening ceremony of this exhibition, where are presented 125 works from 34 artists. Շնորհակալ եմ եւ այստեղ գտնվող մեր հյուրերին եւ նաեւ ուղիղ եթերով հետեւող մեր գործընկերներին ես հիշեցնեմ, որ Հայաստանի նկարիչների միությունում տեղի ունեցավ մեդիա կենտրոնի եւ մշակույթների երկխոսություն հիմնադրամի համատեղ կազմակերպած ասուլիսը, նվիրված գոյության զարմանքը խորագիրը կրող էստոնական ժամանակակից գեղարվեստական տպագրության լայնածավալ ցուցահանդեսին. Thank you to everyone. I want to remind that we had a press conference organized by Media Center and Culture Dialects, between Media Center and Culture Dialects. Thank you very much to all of you. Եվ հիշեցնեմ մեր բանախոսներին, Էստոնիայի դեսպան Պրիտ Տուրք, մշակույթների երկխոսություն հիմնադրամի նախագահ Սոնա Հարությունյան, Էստոնիայի գրաֆիկների ասոցիացիայի նախագահ Ինգա Հեամեկի, էստոնացի արվեստագետ Տարվի Լաման եւ Էստոնիայի ազգային գրադարանի ցուցահանդեսային բաժնի վարիչ Ավետ Թյոլտ։ Շնորհակալություն բոլորին մասնակցության համար եւ հաջողություն ցուցահանդեսին։